2015-ը Հայաստանի համար օթերևութաբանական ռեկորդների տարի էր։ Սկսվեց զմերային անոմալ տաք եղանակով։ Հունվար-փետրվար ամիսներին Արարատյան դաշտում մոտի ջերմաստիճանը հասավ +15-16 աստիճանի։ Արտարոց զմրանը հաջորդեց ամենաշոգ համարը։ Մոտավորապես 15-ից 20 օր շարունակությամբ, ուրեմն օթի ջերմաստիճանը հովտային գոտիներում Արարատյան դաշտում եւ մայրաքաղաքում տատանվեց 39-ից 41 աստիճանի սահմաններում։ Ունեցանք շատ խոնավ հոկտեմբեր։ Նոր տարվա ընթացքում եղանակային անակնկալներ չեն սպասվում, իսկ ամանորի գիշերը Գագիկ Սուրենյանը խոստանում է ձնառատ եղանակ։ Միջերկրական ծովում ձևավորվող հզոր ցիկլոնը դեկտեմբերի 30-ին կհասնի Կովկաս։ Հայաստանի ամբողջ տարածքը կգտնվի անպամատության գոտում, ձյունը կշարունակվի մինչև հունվարի 2-ը։ Հունվարի 2-ի օրվա երկրորդ կեսից, այսինքն կեսօրից հետո, տեղումները աստիճանաբար կդադարեն։ Ցիկլոնի այսպես ամենապիկ ժամանակահատվածը ստացվում է նոր տարվա գիշերը։ Օթի ջերմաստիճանը դեկտեմբերի 30-ից աստիճանաբար կնվազի, մինչև հունվարի 1-ը մայրաքաղաքում ցերեկը սպասվում է 1 աստիճան ցրտից 1 աստիճան տաքություն, իսկ գիշերը -2-ից -4։ Արկտիկական սառը օթային հոսանքները Հայաստան կներխուժեն հունվարի 1-ից հետո, եւ հունվարի 2-ից 3-ը օթի ջերմաստիճանը հանրապետության ամբողջ տարածքում կնվազի 16-ից 18 աստիճանով։ Ամենացածր ջերմաստիճանը կանխատեսվում է հունվարի 3-ի գիշերը։ Շիրակը, Կոտայքը, Գեղարքունիքը, Արագածոտնի լեռնային գոտիները եւ Վայոց ձորի լեռնային գոտիները գիշերը կանխատեսվում է մինչև -25-ից -27 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում գիշերը -15-ից -20 աստիճան ցուրտ եւ Երևանում հունվարի 3-ի գիշերը կանխատեսվում է -16-18 աստիճան։ Հունվարի 3-ին եւ 4-ին երկրի ամբողջ տարածքում ձյունը կդադարի, բայց կհաստատվի սառնամանիքը։ Առաջիկա օրերին մարզերում եւ հատկապես լեռնային շրջաններում կլինեն ուժեղ քամիներ, բուք, տեսանելիության անկում, ճանապարհներն էլ կծածկվեն մերկասառույցով։ Գագիկ Սուրենյանը կոչ է անում բոլոր վարորդներին գործերը պլանավորել մինչեւ դեկտեմբերի 30-ի կեսօր։ Երեկոյան ժամերին խուսափել դուրս գալ մայրաքաղաքից, մեքենաներն էլ վարել միայն ձմեռային անվադողերով։ Արման Մալխասյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։